ասենք մարդը ինչպիսի արժեհամակարգ պետք է ունենա, որ ուզենա այսպիսի Փաշինյանի նման ղեկավարը իրեն ղեկավարի, ում Ալիևը մի քանի անգամ պուբլիչնի, ասենք, վիրավորել է, նվաստացրել է, խոսքի մի հատ հեսա մի հատ է տնեմ, վերհիշեք, էսի ասել է ինքը պատերազմից հետո 21 թվին։ We defeated Kocharyan and Sarkisyan. Մենք հաղթել ենք Քոչարյանին ու Սարգսյանին։ Ես ասում եմ, Pashinyan is no one. Փաշինյանը ոչ մեկն է։ Մարդ, որ գիտելիք ու փորձ չունի, չի հասկանում միջազգային հարաբերություններից, չգիտի ինչպես ղեկավարել երկիրը։ Was heading even a small kolkhoz. Մարդ, որ իր կյանքում մի կոլխոզ չի ղեկավարել, նա մեզ սադրեց, արեց անընդունելի բաներ ու պատժվեց դրա համար։ Unacceptable. Ու Փաշինյանը ոչ մի արձագանք չէ տվել Ալիևի այս ասածնուն։ Ու խոսքի մեր երկրում կան մարդիկ, ով ուզում ա, որ այսպիսի ղեկավարը իրենց ղեկավար, այսինքն նվաստացած, կուլ տված, վիրավորենքի տակ մնացած մարդուն ընտրում են իրենց երկրի ղեկավար։ Ում խոսքը Ալիևը ասում է, કે ինքը մի հատ կոլխոզ չի կարող ղեկավար, ինքը ոչ մեկ է, ինքը ոչ մի գիտելիք չունի։ Դուք պատկերացնում եք մենք ուր ենք հասել, մեր ժողովրդի մեջ ինչպիսի մարդիկ կան ու իրանք քիչ չեն, ով ուզում ա, որ իրենց ղեկավարի այսպիսի մարդը։